Հիշեք, որ դուք չպիտի լինեիք։ Մարդու սպերմատոզոիդները 200 հազարից մինչև 300 հազար հատ են լինում։ Եվ 200-300 հազար հատից Աստված հենց իր մատը հայրը երկնային պարզեց և դու բեղնավորվեցիր։ Ինչ է մյուս 299 հազարը քեզանից պակաս տղաներու աղջիկներ էին։ Ինչ է նրանք իրավունք չունեին կյանք առնելու։ Ուրեմն դու չես քեզ ստեղծել։ Շնորհակալ եմ, որ ես չպիտի լինեի, դու չպիտի լինեիր։ Աստված մեծ ընտրություն ունի։ Դու չես քեզ ստեղծել։ Դու չես քեզ ստեղծել։ Ես չպիտի լինեի։ Ես չպիտի լինեի։ Ես չպիտի լինեի։ Բայց այսօր ես կամ։ Ես չպիտի լինեի, բայց այսօր ես կամ։ Դու չպիտի լինեիր, քո տեղը մյուս 299 հազար ևս հնարավորություն ուներ դու։ Երբեք չասեք, որ ես եմ ինձ իմ հացը տալիս։ Մենք պետք է ասենք, շնորհակալ ենք տվածդ բարիքների համար։ Երբեք մենք չպետք ասենք իմ հացը ես եմ տալիս ինձ։ Ապա ինչպես ես դու ասում, որ ես ինձ ստեղծեցի։ Ինչպես ես դու ասում, որ ես ինձ ստեղծեցի։ Ես և դու չպիտի լինեք նրա սքանչելի կամքը, նրա սքանչելի աստվածային հրաշագործ մատը պարզվեց իմ և քո վրա։
եւ նա մեզ կյանք տվեց։ Հապա ինչպես մենք կարող ենք ասել, որ ես արեցի, երբ որ ես ինքս արարվել եմ, ինչպես կարող եմ ես ասել։ Ես միայն կարող եմ ասել շնորհակալ եմ, որ ձերք ունեմ, գոհացեք ձեր Տերիցը, գոհացեք, որ 299,000-ից ձեզ ա Տերը ընտրել, ինչքան տանկ եք, Աստվածիմ, ինչքան տանկ եք, եկեք գոհանանք մեր Տերից, Երանիթե հասկանայիք այսօր, ինչ էր սովորեցնում Հիսուսը, աղոթեք եսպես, ինչ էր, հայրը, Ֆադր գահ, հայր մեր, որ երկնքում ես, Отче наш, сущий на небесах, да светится имя Твое, да приедет Царство Твое, да будет воля Твоя и на земле, как на небе. Our Father, who art in heaven, hallowed be Thy name, Thy kingdom come, Thy will be done, on earth as it is in heaven. Мама учено, რომელი ხარ ცათაშინა, წმინდა იყოს სახელი შენი, და მოვიდეს სუფევა შენი, და იყოს ნება შენი, ვითარცა ცათაშინა. Патримон, оენკი სურანეს, ადიას ტიტოტო ონომას, ელ ტატო ი ვასილიას. Авиню შევაშამან, იტკა დეშინხა, ტავო მალკუტეხ, ես երացոնախ, մերաս կաշինա սավա շամայն։ Ունցա վատա իմ հիմել, գիհայլիկտ վերտե դայն նամը, դայն ռայխ կոմը, դայնը վիլը գշե ավ դի էրդն դի իմ հիմել։ Նոտրը պեղ, գիզոսյու, գետոն նոսու ասանդիվ է, գետոն ռանյով են, գետա վոլոն Ибо Твое есть царство, и сила, и слава во веки веков. Аминь. Forever and ever. Amen. Радзала, та супрова марали сам Божи. Аминь. Алла, рисей маса поту пони. Аминь. Лаломей олямим. Аминь. Унди херлишкайт и невишкайт. Аминь. Медалирну тималь. Аминь.